Ասացեք ձեր ընկերներին Ակիմաշի թե Օմեդե Տոկոզայամասու, եթե ցանկանում եք նրանց շնորհավորել ճապոներեն, կամ ուղղակի հետևեք ցայք հերոսանկերության տոնական եթերին, քանի որ շարունակվում է մեր ամանորյա հարցազրույցը, եւ իմ հյուրն է Հայաստանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի Գյումրու մասնաճյուղի տնօրեն Վահագն Ղուկասյանը։ Բարև Վահագ, եւ իմ առաջին հարցը, սիրում եք նոր տարին։ Շատ եմ սիրում, որովհետև նոր տարին իմ մոտ ասոցացվում է որպես հրաշքի, սպասելիքի, ծմեր պապի եւ մանկության հուշերի հետ, իսկ մանկությունը միշտ է պետք պահել։ Այ խոսեցիք մանկությունից, մանկության տարիներից ինչ կհիշեք, ինչպես եք նշում ամանորը եւ ինչն է փոխվել հիմա։ Դե իմ մանկությունը անցել է 90-ականներին, երբ որ բոլորն ասում են մութ ու ցուրտ տարիներ, բայց ինքը քանի որ ունեի շատ լավ ընտանիք, շատ հետաքրքիր է անցնում, ասում եմ մեր բարեկամների, երեխաների, եղբորս, հորեղբորս երեխաների հետ, ու նաև ծնողներս փորձում են մեր այդ մութ տարիները լրացնել քրքերով, հետաքրքիր հանդեսներով, եւ ի տարբերություն երիտե հիմնիկվա երիտասարդների, մեր տունը նաև անընդհատ թատերական եւ երաժշտական հանդեսների տարի էր, քանի որ մեր ընտանիքն էլ մշակութային ընտանիք էր, եւ այսինքն միշտ հիշում եմ տարբեր բանաստեղծություններ, ձերքով պատրաստվելի տոնածարի խաղալիքներ, զարդարանքներ եւ այլն։ Այդ ամեն ինչ փոփոխության ենթարկվել է, թե մինչեւ որս էլ դուք արդեն նոր սերունդ ընդանիքի փորձում եք պահել այդ ամենը։ Իհարկե ինչ որ բաներ չեն կարողանում պահել, բայց հիմնականում նոր, այսինքն այդ տրադիցիոն զարդարանքներ, պատրաստվելիք նոր տարվա հանդես եւ այլն, մի քիչ ավելի այլ գործիքա կազմով փորձում ենք պահել, ավելի գեղեցիկ եւ այս տարի էլ նաեւ փորձելու ենք Գեղարվեստի Ակադեմիայի բակում ունենալ մի հատ շատ շքեղ տոնածառ, որըս լինելու է ստեղծագործական արվեստային տոնած։ Շատ լավ, Վահագ, ճանապարհում ենք 2022 թվականը, հա ու տարի վերջին վերանայում եք անելիքներն ու արածները առհասարակ։ Իրականում այս տարի շատ գոհ եմ արած աշխատանքից, որովհետև տարին հոբելյանական էր, եթե աշխատանքից խոսենք, աշխատանքը հաջողված էր, հաջողված էր նաև բուհի համար, Գեղարվեստի Ակադեմիայի Գյումրու մասնաճյուղի համար, որովհետև տարին լի էր տարբեր միջոցառումներով, տարին լի էր մեծ նախագծերով, բուհի բակի կառուցման, լաբորատոր հագուստացության, տարբեր արվեստային կրթական ծրագրերի, ցուցահանդեսների, տարին շատ հետաքրքիր անցավ, տարին իրական բեղուննալից էր, որը նաև հաջորդ տարիների համար լավ հիմք է հանդիսանալու։ Հաստատելով ձեր ասացը, քանի որ բազմիցս լուսաբանել եք այդ ամենը, այ 2023-ին ինչ է սպասվում, ինչ պլանավորումներ կան կապված արդեն 23 թվականի հետ։ Արդեն 23-ի համար ունենք այլ նորից հետաքրքիր կրթական նախագծեր, որովհետև պլանավորում ենք արդեն հունվար ամսից արատեսում Եղուգնաձորում ունենալ ուսումնական պրակտիկաներ, իսկ մեր պրակտիկաները շատ հետաքրքիր են ասում, որովհետև արվեստագետներ են, կանդակների, պլեներների, այսինքն նկարների եւ այլն նախագծերով։ Նորից մտածում ենք, որ պետք է արդեն շարունակենք մեր ՊԱԿ-ի վերականգնման աշխատանքները, իհարկե ցանկանում եք ունենալ բուրըն ստեղծագործական տարի տարբեր ցուցահանդեսներով, որը շատ կարևոր է մշակույթի կայացման եւ իհարկե արվեստագետների կայացման համար։ Եվ անցնենք մեր տոնական բլից հարցերին, որն է ձեր սիրելի ամանորյա ֆիլմը։ Փոքր տարիքում Աձին Տոմը, Միայնակ տանը, հա, այդ կինոն էր։ Մի ավելի շատ, երբ որ ժամանակ է ունենում նոր տարվա, սիրում եմ ռուսական հին ֆիլմեր նայել։ Որն է ձեր սիրելի երաժշտությունը, որը ասոցացվում է ամանորի հետ։ Երևի թե չկա այդպիսի երաժշտություն, դժվարանում եմ ասել։ Ինչ բույր ունի ամանորը ձեզ համար։ Ամանորը շատ տարբեր, երկրանում շատ տարբեր բուրմունքներ ունի, կապված է մեր տան խոհանոցի հետ երևի, հայկական ամանորյա խոհանոցային սեղանային վիճակների հետ է կապված։ Այո, եթե մեկը առանձնացնեն կոնկրետ թեկուզ եւ ուտեստ կամ միրգ, որը հենց այդ հոտը, հա, բույրը դուք ասոցացնում եք ամանորի հետ։ Երևի թխվածքային քաղցր բույրեր։ Եթե նամակ գրեիք ծներ պապին, ինչ կցանկանայիք։ Կցանկանայի որպես արվեստագետ բուրըն ստեղծագործական տարի, հետաքրքիր արվեստային նախագծեր, իհարկե մեր երկրին խաղաղություն, առողջություն եւ իհարկե զարգացում։ Ամանորը նախընտրում եք դիմավորել ընկերներ բարեկամների հետ, թե առանց։ Ամանորը նախընտրում եմ դիմավորել ընտանիքի անդամների հետ։ Պահելով հին ավանդույթները։ Պահելով հին ավանդույթները։ Եվ վերջում փոքր մաղթանք, որը ուղեք մեր հերոստատիտողին ու հայ ազգին, ինչ կմաղթեք։ Կմաղթեմ 2023-ին ունենալ խաղաղ, ստեղծագործական, ուրախ տարի, առողջության տարի, կենաճանաչի, բայց եւ ամեն մարդ ու զբաղվի իր սիրած գործով եւ իր գործը լավ կատարի, իշա մեր պետության, իշա մեր ընտանիքների, իշա յուրաքանչյուրիս մասնագիտական կայացման եւ իհարկե ամբողջ աշխարհի բարօրության։
Շատ լավ, ես եւս մաղթում եմ մշակութային վերելքների տարի, շնորհավոր Ամանոր եւ Սրբություն։ Շնորհավոր Ամանոր։